իրավական ոչ պատճառ չիմքեր կամ դրանց բացակայություն հարցակ, անորոշություն սահմանային բնակիչների մոտ ու կանխատեսելիության բացակայություն գործընթացին նրանց ներգրավվածության բացառով։ Մյուսը, սահմանային բնակիչների բնականոն և ավանդական կյանքի խաթարում հիմնովին, այս բոլոր ներկայացած իրավիճակներում ակնհայտ է, որ մեր սահմանային բնակիչները, այն ինչ նրանք տարիներով սովոր են ապրել, իրենց նիստուկացը, կեցավը, ամբողջությամբ խաթարված է։ Ուզում եմ ասել, սա միջազգային սկզբունք է, ես խոսում եմ միջազգային սկզբունքներով, նույնիսկ տերմինները, որ օգտագործում եմ, դրանք միջազգային կանոններից են։ Ողջ նկարագրվածը տեղի ունեցել պատերազմի ու սահմանային բնակիչների կյանքի իրավունքի, ֆիզիկական անվտանգության իրական ու բացահայտ սպառնալիքների ներքո։ Սա ակնհայտ է։ Եվ այս ամենը հաշվի առնելով, որ հանգեցրել է այս ամենը մարդու իրավունքների կոպիտ խախտումների կամ վտանգման, իսկ հիմքում մենք տեսանք, որ մարդու իրավունքները, Ադրբեջանի զինվորականների ներկայությունը զինված ուժեր կլինեն, սահմանապազորդներ կլինեն, թե այլ, հաշվի առնելով, որ նրանք ունեն նաև այն, թե քաղաքականությունը պետական և իրենց գերագույն գլխավոր հրամանատարը բոլորովին այլ քաղաքական նպատակներ է դրել, որը խոսքը վերաբերում է ընդհանրապես էթնիկ հիմքով զտումների ու ցեղասպան քաղաքականության մասին, մենք կարող ենք հիշել դեկտեմբերի 10-ի ռազմական միջոցառումը, որը ակնհայտ համեմատականներ էր տանում հայոց ցեղասպանության ոչռագործությունը, ցեղասպանությունը կատարածների, և այդ ամենը կապում էր թե հունիսյան Բաքվի ջարդերի 1918 թվականի, թե հունիսյան էսկալացիա 2020 թվականի, թե այս թվականի պատերազմի հետ, 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների։ Հետևաբար, մեր հայեցակարգի էությունն այն է, որ Սյունիքում պետք է ստեղծվի ապա ռազմականացված անվտանգության գոտի առնվազն 5-ից 7 կիլոմետր տարածությամբ։ Ինչու եմ այդ, դա մոտավոր մեր հաշվում, մոտավոր հիմքեր հիմնված, ապացուցների վրա հիմնված հաշվարկ է։ Հիմնված է այն զինատեսակներից առավելապես կրակոցների վրա, որ արձակում են Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչները և շարունակում են, և հաշվի առնելով ճանապարհներին մարդկանց իրավունքների պաշտպանությունը առհասարակ այդ հարցերի խնդրահարույց բնույթը, ապա ռազմականացված անվտանգության գոտին պետք է լինի 5-ից 7 ամենանվազագույնը 5 կիլոմետր տարածությամբ։ Ընդ որում, հատուկ եմ ուզում նշել, որ այս հարցերը ես ներկայացրել եմ միջազգային կառույցների, դրանից առաջ ներկայացրել էի մարդու իրավունքների խախտումները և նշել, որ այս գործընթացը պետք է դադարեցվի անհապաղ և պետք է սկզբունքորեն վերանայվի։ Ես մի շարք մեր գործընկերներից, քանի որ իրենք խնդրել են, երեք մենք կապվել ենք, խնդրել են այս փուլում չհրապարակել, ես մենք ստացել ենք արդեն պատասխաններ, որ իրենք ընթացք են տվել այս մեր բարձրացած հարցերի։ Եվ այս միջազգային հանրությունը այստեղ ունի կարևորագույն անելիք, որ ես դուք խոսքը վերաբերում եմ միջազգային, այս պահանջը միջազգային հանրությանն է, այս հարցը միջազգային հանրությանն է, որովհետև սա սկզբունքորեն հակասում է այն ամենի, ինչ իրենք տարիներով ստեղծել են, այդ ուղեցույցերը, կոնվենցիաները, մարդու իրավունքների այդ պահանջները ամբողջությամբ ջուրն է լցվում այս ոլորտին։ Հետևաբար սա պետք է ստանա սկզբունքային լուծում, մենք համագործակցում ենք, հատուկ ուզում նշել, Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ, մեր դեսպանների հետ, մեր իրավասության շրջանակներում բացառապես պահպանելով մարդու իրավունքների պաշտպանի համակարգությունը, և պետք է բարձր գնահատեմ մեր արտաքին այսպես քաղաքական գերատեսչության մեր հետ համագործակցության ուղղությունները, որովհետև կարևոր է նաև այս հարցերում համատեղ աշխատանքը, որտեղ խոսքը վերաբերում է Հայաստանի քաղաքացու սահմանային բնակչի իրավունքների պաշտպանությանը։ Շնորհակալություն այսքանը, պատասխան